Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրառում է կատարել. Հայաստանի նկատմամբ պատերազմ սկսելը կնշանակի 3-րդ համաշխարհային պատերազմի սկիզբ։ Այսօրվա աշխարհում, երբ գերտերությունների ղեկավարները սատանիստներ են, միանշանակ ոչինչ բացառել չի կարելի, բայց արձանագրենք այն, որ եթե թուրք-ադրբեջանական հարձակում լինի, Մեղրի յուղությամբ, անկախ նրանից, որ Քոչարյան ալբանացին դեռ շատ վաղուց խոստացել էր Մեղրին հանձնել թուրքերին, ապա միանշանակ է, որ նման պարագայում պարսիկները կմիջամտեն։ Նաև փաստնային է, որ ՀՀ-ն համարվում է ՀԱՊԿ-ի անդամ, իսկ ՌԴ-ն դե յուրե համարվում է ՀՀ-ի անվտանգության երաշխավորը, ուստի մեր տարածաշրջանում ցանկացած ոտնձգություն կդիտարկվի պատերազմ ՀԱՊԿ երկրների դեմ, ուստի Հայաստանը չպետք է միայնակ անհանգստանա, որ թուրքերը կարող են փորձել հարձակվել Մեղրի յուղությամբ, և չգիտակցեն, որ Իրանը ևս գերհզոր պետություն է և ձեռքերը ծալած չի նստելու, իսկ Իրանը և ՀԱՊԿ երկրները միասին Թուրքիան շատ արագ կմասնատեն։ Հետգրություն. Հայաստանը Սերժա ալբանական ռեժիմով երկար տարիներ արևմուտքին միայն օգտագործել են իրենց սեփական գրպանները լցնելով, բացառապես չմտածելով երկրի շահի մասին։ Ես կարծում եմ, որ Հայաստանի նոր իշխանությունները պետք է և պարտավոր են Վրաստանի իշխանություններից օրինակ վերցնել, արևմուտքի հետ ընդհանուր շահ գտնել, միջազգային խաղաղապահներ և ռազմաբազաներ տեղադրել ՀՀ տարածքում, որից հետո ոչ ՌԴ-ն, ոչ Թուրքիան և ոչ էլ Ադրբեջանը այլևս երբեք չեն համարձակվի մեզ հետ սպառնալիքով կամ շանտաժով խոսել։ صباح الخير صباح النور ويلكم تو شيخ زايد جراند موسكو سو ات از ليميتد هي سيد هي ديد ون ان مكه بل يس was very successful for the people, and it's very beneficiary for even the yes, it's here. If you can write here, please. It's Arabic, you know. Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, նախ շնորհակալություն, որ բոլորդ այսօր ներկա եք, առավելապես այն մարդիկ, ում հրավեր հղել ենք, շատ կարևոր թեմայով ենք այսօր հավաքվել, անձանց, անհայտ կորած անձանց մասին, օրենքի նպատակահարմարության և ընդունման հենքը քննարկելու համար, որովհետև իրապես կարիքների գնահատման փուլում և այն խնդիրները, որոնք առաջացել են տարբեր գերատեսչությունների մոտ, այսօր կարողանանք ֆիքսել, մինչ օրինագիծը կդրվի շրջանառության մեջ։ Ես կարծում եմ, որ ստեղծված իրավիճակում նման իրավական ակտի անհրաժեշտություն իրապես ունենք և կարևորում եմ այսօր այստեղ ներկաների կարծիքը։ Հայցում եմ ներողամտություն, որ մի փոքր ուշ ենք սկսելու կապված այն իրավիճակի հետ, որը ազգային ժողովի հարևանությամբ է տիրում, բայց ես իհարկե ևս մեկ անգամ հորդորում եմ նմանատիպ կարևոր նախաձեռնությունները չվիժեցնել, ցավոք սրտի միջազգային կառույցների ներկայացուցիչները այսօր հրաժարվեցին ներկա գտնվել անվտանգության նկատառումներով, բայց իրավանք պետք է նշենք, որ ազգային ժողովը իր բնականոն գործունեությունը շարունակում է, մենք աշխատում ենք նորմալ աշխատանքային ռեժիմով և որևէ ընթացք չի կարող խոչընդոտվել այս պարագայում։ Մենք այսօրվա քննարկմանը հրավերն ենք ուղել քնչական մարմիններին, ազգային անվտանգության ծառայությանը, գործադիր մարմինների ներկայացուցիչներին, մարդու իրավունքների եվրոպական դատարանի գրասենյակին, ՄԻՊ-ի գրասենյակին, և վստահ ենք, որ նաև քաղ հասարակության ներկայացուցիչների կարծիքը, որոնք տևական ժամանակ այս օրենքի հետ կապված գործընթաց են իրականացրել, շատ կարևոր կլինի մեզ համար։ Իրապես ես կարծում եմ, որ այսօրվա քննարկմանը մենք պետք է բաց և հստակորեն խոսենք խնդիրների մասին, որոնք ծառացած են, բայց նաև հաշվի առնելով այս խնդրի նուրբ կողմերը, պարզապես տեղեկացնեմ, որ քննարկման առաջին հատվածը 15 րոպեն կլինի բաց լրատվամիջոցների և հեռարձակման համար, այնուհետև կանցնենք փակ ռեժիմի, որովհետև կան հասիական խնդիրներ, որոնց մասին չարժե լայն հանրության ներկայությամբ խոսել և քննարկել։
Ես թերևս որպես շագրգիրկոմ, որպես իմ քայլը խմբակցության պատգամավոր կարևորում եմ այս հարցը, որովհետև ստեղծված իրավիճակներից այո պետական քաղաքականությունը եւ մոտեցումները պետք է փոփոխվեն։ Տեղյակ լինելով, որ դեռևս 2006 թվականից այս քննարկումները անհայտ անձանց հետ կապված եղել են, 2007-ին 8-ին փորձ է կատարվել օրենքը դնել շրջանառության մեջ, այնուհետև 2010-ին արտգործնախարարության հենքի վրա ստեղծվել է աշխատանքային խումբ, բայց անգամ 2011-ին այս օրենքի ընդունմանը բազմաթիվ խոչընդոտներ ծագել էին, մասնավորապես որոշ գերատեսչություններ համարել էին ժամանակավրեպ կամ հիմնավորել էին, որ օրենքի կարգավորման առարկայի կապված խնդիրներ կան եւ մասնավորապես խնդիրները լուծվում են այլ իրավական ակտով, ինչի հետ ես որևէ կերպ համակարծիք չեմ, որովհետև պետք է հստակեցվի անհայտ կորած անձանց իրավական կարգավիճակը եւ ոչ թե ինչ որ իրավական ակտերով, այլ կոնկրետ մեկ կոդիֆիկացված մեկ փաստաթուղթ պետք է ունենանք, որովհետև այս պարագայում, երբ անգամ իրավական խնդիրներ կարող են առաջանալ իրավական կոլիզիայի դեպքում, մենք չգիտենք թե ինչով առաջնորդվել։ Առավել եւս ասեմ, որ ցավոք սրտի 44-օրյա պատերազմից հետո ունենք իրավիճակ, երբ տվյալ խմբի անձանց հարազատները, որպես այս դեպքում մարդիկ, որոնք փոխկապակցված են, ունեն սոցիալական երաշխիքների խնդիր, ունեն կարգավիճակից բխող խնդիրներ եւ մենք գրեթե մենորիա ռեժիմով բախվում ենք այս խնդիրներին։ Ամենակարևոր խնդիրներից մեկը իրենց իրավունքն է տեղեկատվություն ստանալու եւ հետագայում նաեւ որոնողական աշխատանքները շարունակելու համար, որին մենք բախվում ենք։ Ես պարզապես խնդրելու եմ, որ ինչ խոսել է դուք յուրաքանչյուրդ ներկայանաք, ռեգլամենտ չենք սահմանում, բայց փորձենք թույլ տալ այսօր արտահայտվել յուրաքանչյուրին, որովհետև այսօրվա քննարկման էությունից եւ արդյունավետությունից կախված է այս օրինագիծը հետագայում ինչ ճակատագիր կունենա։ Քանի որ օրինագիծը գտնվում է սաղմնային փուլում, հիմք ընդունելով նախկին այն բոլոր նախագծերը, որոնք եղել են, մենք նպատակ ունենք այժմ լրամշակելու, քանի որ օրենսդրական դաշտը փոփոխություն է կրել եւ հատկապես վերջին շրջանում, օրինակ, քաղաքացիական օրենսգրքով ժամկետներն են փոփոխվել, անհայտ բացակայող ճանաչելու եւ գործընթացները պարզեցվել են, մենք կփորձենք համադրել, բայց ասեմ, որ նախագիծը որպես այդպիսին այժմ դեռ շրջանառության մեջ դրված չէ եւ բոլոր այն շահագրգիռ անձինք, ովքեր կուզենան որևէ օգուտ տալ, հեղինակել կամ իրենց առաջարկություններով հանդերս գալ, մենք իրապես բաց ենք, եթե որոշման կգանք եւ կհանգենք այն եզրահանգման, որ գործադիր մարմնի կողմից պետք է լինի նախաձեռնությունը, որովհետեւ արդարադատության նախարարությունը եւս մեկ նախագծի տարբերակ ունի, որը փորձել է շրջանառության մեջ դնել, ես ասեմ, որ որպես պատգամավոր մենք այստեղ ինքնանպատակ չունենք դառնալու այս նախագծի հեղինակը, բայց նաեւ վստահ եմ, որ յուրաքանչյուր պատգամավորի ներդրումը կարող է արդյունավետ լինել անկախ անգամ թե որ քաղաքական ուժն է ներկայացնում։ Մենք այսօր ունենք խնդիր եւ մեր նպատակը մեկն է՝ այդ խնդիրը լուծում տալ։ Շնորհակալություն եւ թերևս ազատ եք խոսելու, պարզապես նախապես գրանցվենք եւ շարունակենք մեր ընթացքը։ Երևի թե առաջինը խոսք տանք Արտուր Սակունցին, որովհետև դեռ 2000-ական թվականներից, երբ Լեո Պլատվոյտը եկել էր Հայաստան, ես գիտեմ, որ ձեր կառույցից հետաքրքրված էր այդ թվականներից այս խնդրով համեմատ։ Շնորհակալություն, ես ճիշտ ասած, իհարկե ընդունված կանոնի համաձայն ողջունում եմ այս քննարկումը, չնայած շատ դժվար պայմաններում ենք եւ հենց անհայտ կորածների արտահայտության հանգամանքում ենք, մինչդեռ պետք է մենք արդեն այս իրավիճակին պատրաստ լինեինք համապատասխան թե օրենքով եւ թե ինստիտուտներով, որտեղ ինչպես նշեցիք, սա 2006 թվականից է, նույնիսկ կարող եմ ասել 2005 թվականին, երբ որ առաջի նախագիծը օրենքի ներկայացրեցինք այն ժամանակ ազգային ժողովի պատգամավոր Վիկտոր Դալլաքյանին, փորձելով նրա միջոցով ուրեմն այս խնդրի լուծման ընթացք տանք, այնուհետև մենք հանդիպեցինք մի շարք այն ժամանակվա ազգային ժողովի մի շարք խմբակցությունների հետ, որտեղ մենք ուղարկել էինք նախագիծը, բայց բուն նպատակն էր, որ քննարկում գնա, հա, հասկացվի, թե ինչու է կայանում այս օրենքի ընդունման նշանակությունը։
Ասենք որ անհայտ կորածների վերաբերյալ դրույթը, որպես այդպիսին արձանագրված է, ամրագրված է Ժնևյան կոնվենցիաների առաջին կիցարձանագրությամբ 31-32 հոդվածներով, որտեղ ուղղակի վավերացված պետությունը պարտավորություն ունի հակամարտության հենց սկզբից ձևավորելու անհայտ կորածների բյուրո, այդպես է անվանվում, բայց կապչուն, կարած, որի նպատակները հետևյալն են. Ապահովել ի վերջո անհայտ կորածի հարազատներին տեղեկատվությամբ իրենց անհայտ կորած, ընտանիքի անհայտ կորած անդամի ճակատագրի և գտնվելու վայրի մասին. Սա վերջնանպատակն է։ Դրան հասնելու համար պետք են ուսումնասիրություններ, արդեն գալիս է ուսումնասիրության աշխատանքը։ Առաջինը դա անհայտ կորելու հանգամանքների ուսումնասիրությունը։ Թե ինչ հանգամանքներում է պատերազմական գործողությունների ընթացքում պետության հսկողության ներքո գտնվող և նրա հրամանը կատարող անձը անհետացել։ Որտեղ եթե դու այդ ուսումնասիրությունը կամ չես կատարում հանգամանքները, հետագա